Armenui Kyuregyan, întrem. Հարցը պետք է հնչեցնեք խոսափողից։ Ուրեմն, հարցը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության տարածքում հյուսիս-հարավ մայրուղու կառուցման ընթացքին։ Մենք գիտենք, որ ծրագրի հիմնական ֆինանսավորումը Ասիական զարգացման բանկն է, որի հետ 2011 թվականի մայիսին ստորագրած համաձայնագրով կառավարությունը նախատեսված 5 տրանշներից յուրաքանչյուրի համար պետք է ներկայացնի պարբերական ֆինանսավորման հայտ։ Մինչ օրս Ասիական զարգացման բանկի հետ ստորագրվել են 3 տրանշներ, համապատասխանաբար 70.4, 179.6 և 100 միլիոն դոլարի, ընդհանուրը 350 միլիոն դոլարի չափով։ Առաջին տրանշը Երևան աշտարակ, Երևան Արտաշատ ճանապարհահատվածների համար ամբողջությամբ իրացվել է։ Երկրորդ և երրորդ տրանշները աշտարակ Թալին, Թալին Լանջիկ, Լանջիկ Գյումրի հատվածների համար դեռ ամբողջությամբ չեն իրացվել։ Արդյունքում ստացվում է, որ նախատեսված 500 միլիոն ԱՄՆ դոլար վարկային միջոցների համար դեռևս չեն ստորագրվել 150 միլիոն դոլարի 4-րդ և 5-րդ տրանշները, թեև հայտերի ֆինանսավորման հայտերի ներկայացման վերջին ժամկետը 2017 թվականի դեկտեմբերի 17-ն է, այսինքն 3 ամիս և մի քիչ ավելին։ Հարց. Երբ եք ներկայացնելու մնացած 2 տրանշների ֆինանսավորման հայտերը, եթե դեռ չեն ավարտվել 2-րդ, 3-րդ տրանշներով նախատեսված շինարարական աշխատանքները, ի՞նչ ծավալով աշխատանքներ են մնացել դրանք ավարտին հասցնելու համար։ Կհասցնենք արդյոք դրանք ավարտին հասցնել և մինչև դեկտեմբերի 31-ը հայտ ներկայացնել մնացած 150 միլիոն դրամի համար։ Եվ բացի այդ, ավարտված Երևան աշտարակ, Երևան Արտաշատ ճանապարհահատվածները աչքի չեն ընկնում իրենց որակով և դեռ ավելին, մինչև օրս դրանք լիովին ավարտված չեն։ Եվ ես ուզում եմ հիշեցնել այսօր հանրության մեջ և ԶԼՄ-ներում, Խնդրեմ, հարցին պատասխանի տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը, խնդրեմ Վահան Մարտիրոսյան։ Էներգետիկան։ Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի պատգամավորներ, ինչը վերաբերում է հյուսիս-հարավի տրանշերին, ես կուզենայի 2 խոսքով ասեի, այս վերջերս մամուլում էլ է շատ շրջանառվել այդ թեման և նախարարությունը պարզաբանումով հանդես է եկել նաև։ Ինչը վերաբերում է առաջին տրանշին, աշխատանքները ավարտված են, բայց դեռ հանձնված չի, դեռ երաշխիքային սպասարկման մեջ է և չի վճարված վերջին 3 միլիոնից մի քիչ ավելը։ Ինչ թերություններ որ կա, այսօր կապալարուն իր հաշվին ուղում է։ Ինչ վերաբերում է տրանշ 2-ին և 3-ին, նրանք ֆինանսավորում են Ասիական զարգացման բանկի և Եվրոպական ինվեստիցիոն բանկի միջոցներով, աշխատանքները շարունակվում են և դա ըստ պայմանագրի նախատեսվում է ավարտը 2019 թվականին։ Շնորհակալություն, եթե ցանկություն ունեք արձագանքելու, խնդրեմ։ Իմ հարցը ուղղված էր հետևյալին, արդյոք մենք կհասցնենք կատարել այն պայմանները, որի հիման վրա մենք կարող ենք ներկայացնել 4-րդ և 5-րդ տրանշների համար ֆինանսավորման հայտը, և բացի այդ հանրության մեջ դուք ինքներդ նշեցիք, ԶԼՄ-ներով այսօր արկա է, արտահայտվում է անվստահություն մայրուղու ծրագրի իրականացման շուրջ, և արդյոք գտնում եք նաև, ավելացնեմ, որ կարիքը կա, անհրաժեշտությունը կա ազգային ժողովի կողմից վերահսկողական գործառույթ իրականացնել այս ծրագրի իրականացման շուրջ։ Շնորհակալություն, վերահսկողություն իրականացվում է նախարարության կողմից, առանձին պայմանագրով ինժեներական խումբ կա ըստ պայմանագրի պահանջների, իրենք կատարում են վերահսկողությունը։ Ինչ վերաբերում է մեր պարտավորություններին, պարտավորությունները մենք բանկի հետ քննարկում ենք ամեն անգամ ստույգ, կառավարությունը իր պարտավորությունները կատարում է միշտ բանկի առաջ։ Վերջացնել չենք հասցնի, ես ասի, նախատեսում է 2019 թվականին։ Շնորհակալություն։